Hanun hor, yev ortpo, yev hokui serpo. Amen. Aishim yev misht yavitiana savitenits. Amen. Aisor Hayastani atsarakelakan Surp Yekegetsin 41-erod metsipahots orn e katarum. Hishatakn e tiroch sieli barekam Ghazarosi harutyan. Yekegetsu Surp hayrere tonere hastateluts chisht zhamanakara grakan hertakanutyunn ein entrum, vortev vagh yekegetsin tonum e մեր տիրոջ փառավոր մուտքը Երուսաղեմ, իսկ Քրիստոսի Երուսաղեմ մտնելուց առաջ տեղ ունեցավ Ղազարոսի հարությունը։ Եվ այդ պատճառով այսօր մենք տոնում ենք Ղազարոսի հարության տոն։ Այսօրվա վետարանական ընթերցվածքը հետևյալ սկզբնավորություն ունի. Վասն փառած տիարան մեր Հիսուսի Քրիստոսի, այսինքն Ղազարոսի հարությունը Քրիստոսի փառքն էր խորհրդանշում։ Մեր Տերը սպասեց, որպեսզի իր սիրելի Ղազարոսը իրապես մեռնի, և ոչ միայն մեռնի, այլ նաև 4 օրյա մեռել դառնա, նոր միայն գնաց նրան բժշկելու։ Մեր Տերը իր երկրավոր կյանքում բազմաթիվ հրաշքներ էր գործում, և ինչպես բնության օրինաչափությունն է պահանջում, քիչ փոքր հրաշքներից գնալ ավելի դեպի մեծ հրաշքները։ Առաջին հրաշքներ Կանա քաղաքում ջուրը գինու վերածելը, այնուհետև սկսեց մարդկային բնությունը բժշկել։ Սկսում է բժշկում էր սկզբում ամենափոքր անդամները, ձեռքը, ոտքը, այնուհետև ավելի կարևոր անդամներ, լսողությունը, տեսողությունը, հոտոտելիք և ամեն տեսակի մարմնի անդամներն էր բժշկում։ Այնուհետև ողջ մարմինը սկսեց բժշկել, չորացած մարմնով դիվահարությունը բժշկեց և սկսեց անգամ մեռելներին հարություն տալ։ Ղազարոս Հայրոսի աղջկան բժշկեց, Նաինի այրու որդին բժշկեց, և այնուհետև ամբողջ 4 օրվա մեռելին հարություն տվեց։ Տերը ցույց էր տալիս, որ ես եմ ձեր բժիշկը, եկել եմ բժշկելու ձեր ողջ կորսված հիվանդացած բնությունը։ Նաև ես եմ, որ ձեզ մեռելներից հարություն եմ տալու իմ երկրորդ կալուստին։ Քրիստոսի առաջին և երկրորդ կալուսները հրաշալի ստեղծագործությամբ, առարչությամբ ու նորոգությամբ եղավ։ Այսօր Քրիստոսի սիրելիները Մարթան ու Մարիամը եկել են Տիրոջը խնդրելու, որպեսզի իր եղբորը հարություն տա, և որպեսզի իրենց եղբորը բժշկի։ Ավանդությունն ասում է, որ Մարթան ու Մարիամը մանկությունից ճանաչում են Քրիստոսին, իրապես նրա սիրելիներն էին։ Երբ Քրիստոս փախչել էր Եգիպտոս, Հովսեփը նրան տարել էր, նրանք այնտեղ էին, և ասում են, որ մանկությունից Քրիստոսին գրկել են, իրենց ձեռքերի վրա է մեծացել Քրիստոս, և կարծես մանկության ընկերներ էին Քրիստոսի հետ, և երբ վերադարձավ Քրիստոս Եգիպտասից, նրանք էլ վերադարձան և հաստատվեցին Բեթանիայում։ Եվ այս Մարթան և Մարիամը եկել էին Քրիստոս իրենց եղբոր Ղազարոսի համար խնդրելու։ Տեր նրան, որ դու սիրում էիր, նա մահացավ։ Ովքեր են Մարթան ու Մարիամը։ Օրինապահ Մարթան է և մարգարեացող Մարիամն է։ Սրանք խորհրդանշում են օրինապահ օրենուսույց Մովսեսին, մարգարեներին և նահապետներին Աբրահամին։ Իսկ Ղազարոսը խորհրդանշում է մեր մարդկային անկյալ բնությունը, որ մեղքերի և անգիտության խավարի մեջ այսօր մեռել են, և մարգարեներն ու նահապետները գալիս են Քրիստոսի առջև։ Տեր, որ ինքո ձեռքով ես ստեղծել, որ ինձ շատ ես սիրում, այսօր մեռել է։ 4 օրվա է, այսինքն իր բնության 4 տարերով էլ
մխրճվել է ու սուզվել մեղքի մեջ։ Այսօր խնդրում ենք, որպեսզի դու բժշկես մարդկային անկյալ բնությունը։ Եվ եկավ Տերը։ Մարթան ու Մարիամը իբրև բժշկի էին մոտենում Քրիստոսին։ Սկզբում չէին հասկանում, որ նա է իրական բժիշկը մարդկային բնության։ Բժիշկը բժշկում է, քանի դեռ հիվանդը ողջ է։ Ամեն միջոցներ ձեռնարկում է, որպեսի հիվանդի կյանքը փրկի։ Իսկ երբ մահանում է հիվանդը, այլևս բժիշկն անելիք չունի։ Իսկ մեր Տերը ճշմարիտ բժիշկն էր։ Նա սպասեց, որ մեռնի հիվանդը, Ղազարոսը, որտև ինքը կարող էր անգամ մեռածին հարություն տալ, որտև սա է իրական բժիշկը, որ բժշկում է ոչ թե մինչև մահ, այլ մահվանից հետո է բժշկում, հարություն է տալիս մարդկային ողջ բնությունը։ Ուստի Քրիստոս ճշմարիտ բժիշկն էր և թույլ տվեց, որպեսի Ղազարոսը մեռնի, որպեսի Մարթային, Մարիամին և բոլորին ցույց տա, որ ինքը հասարակ բժիշկ չէ, որ նա է իրական բժիշկը ու նորոգողը մարդկային բնության։ Ղազարոսը և նրանից առաջ բոլոր մահացած մարդիկ իջել էին դժոխք, երբ քանի դեռ Քրիստոս չէր խաչվել, դժոխքը չէր ավերել, Սատանան բոլորին պահում էր դժոխքում, անգամ մեծամեծ արդարները, Մոսեսը, Աբրահամը, Նոյը, բոլոր այնտեղ էին։ Եվ նրա կալվածքում էր, կալվածքներում էին։ Եվ Սատանան հպարտացել էր իր կալվածքներով։ Եվ ահա Տերը գալիս է գերեզմանի մոտ, որ խորհրդանշում է Քրիստոսի դժոխքն ավերելը։ Եվ ձայնում է, ահակում է, Ղազարոս, դուրս արի։ Տերը անունով կանչեց Ղազարոսին, որտև ինքն իշխանություն ուներ մեռելներին հարություն տալի։ Եվ եթե անունով չկանչեր, ով կիմանար, թե ում է դիմում Տերը, և բոլորը հարություն կառնեին մեռելներից։ Եվ այդ պատճառով Ղազարոսին անունով կանչեց, որպեսի Ղազարոսը դուրս գա։ Սատանան զարհուրեց այդ ձայնից, որտև որ ոչ ոք երբեցե այսպիսի հզոր ձայն չէր ունեցել, ոչ ոք իր կալվածքից չէր կարողացել մարդ խլել։ Եվ հասկացավ, որ սա Տերն է, և չի կարող բաց չթողնել Ղազարոսին։ Մտածեց, որ եթե Ղազարոսին չթողնեմ, ապա կգա իմ ամբողջ ավարը կվերցնի, գերիներին կազատի և իմ իշխանություն կխլի ինձնից։ Այդ պատճառով ասաց, թողնեմ Ղազարոսը գնա, բայց մյուսներին կպահեմ իմ կալվածքի տակ։ Եվ չկարողացավ, վախեցավ տիրոջ աղաղակից ու ձայնից, բաց թողեց Ղազարոսին։ Եվ դուրս եկավ մեռելը, վարշամակներով պատվում, շորե փաթաթաններով փաթաթված, և կանգնեց բոլորի առջև։ Քրիստոսի խոսքը իբրև արեգակի մի ճառագայթ ջերմացրեց Ղազարոսին իբրև մի մեռած ծորենի հատիկ հողի մեջ։ Քրիստոսի արտասուքները, որ հեղեց հանուն Ղազարոսի, իբրև անձրև, ցողագին անձրև, ցողեցին Ղազարոսի գերեզմանը, և հարություն առավ Ղազարոսը, իբրև գարնան մի ծիլ ծորենի և կանգնեց տիրոջ առջև։ Եվ Տերը ցույց տվեց, որ այսպես պետք է հարություն առնեն մեռելները երկրորդ իր գալուստին, և բոլորը պետք է կանգնեն Աստծո դատաստանի առջև, և ովքեր արդարանան պետք է մտնեն հավիտենական կյանք, իսկ ովքեր չարդարանան պետք է դատապարտվեն հավիտենական տանջանքներին։ Ավանդությունը շարունակում է, որ Ղազարոսը հետագայում դարձավ Կիպրոս կղզու քաղաքներից մեկի եպիսկոպոս։ Ապրեց ևս 15 տարի, և ասում են, որ նա երբեք չծիծաղեց, երբեք չուրախացավ, այլ միշտ լուրջ դեմք ուներ։ Եվ հարցնում են, ինչու դու չես ժպտում, ինչու չես ուրախանում, Ղազարոսը պատասխանեց, ես դժոխքն իմ աչքերով տեսա, ես տեսա, թե ինչպես են չարչարվում մեղավորները դժոխքում,
ես ինչպես կարող եմ ժպտալ կամ ուրախանալ։ Հազարոս կենդանի վկա էր տիրոջ կատարած մեծ հրաշքի, դժողքի ավերման, Քրիստոսի բերած հարության լույսի վկան էր, և իր կյանքի ամբողջ օրերը վկայում էր ու քարոզում տիրոջը։ Այսօր ևս Ղազարոսի հարության օրը Քրիստոսի հրաշագործ հարության շնորն է քարոզվում մեզ։ Եվ Ղազարոսը ևս հարություն կառնի Քրիստոսի երկրորդ գալուստին, և այլևս չի մեռնի, որովհետև երկու տեսակի հարություն կա՝ անկատար և կատարյալ։ Անկատար հարությամբ հարություն առան Հայրոսի աղջիկը, Ղազարոսը և Նաինի այրիի որդուն, ինչպես նաև հին ուխտից երեք հոգի, որոնցից երկուսին հարություն տվեց Եղիսեն, իսկ մեկին Եղիան։ Իսկ Քրիստոսի երկրորդ գալուստին կատարյալ հարությունը կլինի, և այլևս մահ չի լինի, որտև Քրիստոս իր խաչելությամբ, իր թաղմամբ և հարությամբ հաղթեց մահվան իշխանությունը և մեզ կյանք պարգևեց։ Ուստի փառք տանք Տիրոջը, որ այսպիսի սքանչելիքներ է գործում իր ծառաների համար։